Բարի գիտ դասակներ։ Դպրոցնացի։ Որ հավաքել է։ Դա Հայաստանի հավաքել է։ Հաջողություն եք ցանկանում, հաջողություն։ Բայց իմ գարզիկով ոչ թե անցյալի խնդիր ունենք, այլ աբակայի հարց։ Մուսալլերը այդ եզակի դեղն էր պատմական Հայաստանում, որ հայ ժողովուրդը դիմադրեց, թույլ չտվեց, որ ջարդեն, գոդորեն և գողանան հայրենիքը։ 5 օր անց ընտրություն է։ Այս պայքարը մեր իրավունքի համար է, մեր գյուղի ազատության, հարստության, մեր երեխաների աբակայի համար է։ Այս պայքարը նրա համար է, որ ոչ թե Մարտիկ, Ռաֆիտե Սերժ միջնորդավորված իրար նկատմամբ վատ բան ասեն, այլ եթե պետ լինի ուղագի բանավեճի միջոցով ասեն, բայց ոչ երբեք գյուղը, քաղաքը և քաղաքացին զոհ կնա իրավունքի և օրենքի խախտման։ Այեք են տեսակ բանանեք ժողովուրդի, բարելավեք, հետ բերեք, ոտոս ժողովուրդը շենանք։ Շատ, ճիշտ եք։ Բազմաթիվ խնդիրներ կան գյուղում, այսօրվա վիճակով։ Հայաստանի Հանրապետություն է այսօր, ուրեմն էներգետիկայի մեծ պաշարներ ունի։ Կասեմ, որ աշխարհում առաջի տեղն է։ 1 կիլովատ էլեկտրոէներգիայի արժե թե 30 դրամ։ Ինչ է նշանակում սա հարգելի ընկերներ։ Մի անգամ ձեր ուզածով, ինչ ուզեք, այդպես լինի։ Ալի, ամեն ձեր ծավ չի տա։ Ես հայ եմ։ Գասիա, կկայնը ծնանը կտպենք խրկեն։ Դանք եվ հետը պիտի պահենք, ես պիտի պահեմ եվ դուք պիտի ինձ հետ պահեք։ Ասում եմ, պահելու մեր պահելը տեցար, չեն թողը մենք տանք։ Ուրեմն թող ես մեր լրակրոներ ես քաղաքացիական պայմանագիրը թող իրենք արձանագրեն այստեղ։ Պահեցինք։ Այսօրը պետիշ դետև այդ։ Ինչու՞։ Որոխման ջուրը նորմալ է։ Նորմալ է։ Հմելու ջուրը միան աստեր է։ Չանմ է չկա։ Հետները կա։ Հազը եվ մեր երգիրը պիտի փոխվի, լրի պիտի փոխվի, դեպի լավ։ Սա մեր ընտանիքն է, մեր հողն է, մեր ջուրն է և մեր հանրապետությունն է։ Երբ չկա ելք ու ջար, խնդերը գտնում են հնար, այդպես է երկը, հա, խնդերը կգտնեն հնար։ Հաջողություն։ Ալեհեր և երդասարդ, երկար կյանք, սեր միություն մաղթելով, նույնը ցանկանում ենք մեր երկրին, որտև փետրվար 18-ին Էջմիածինը պատրաստվում է, թե կուզ լուր, ոչ բարձրացան, լուր հեղափոխության։ Ես երեկ Վանաձորում հրավիրեցի պարոն Սարգսյանին, հերթական անգամ բանավեճի, ես չեմ ուզում մամուլի միջոցով և շնորհակալություն որ լրակողներ այստեղ են, իրար պատասխանենք, ես առաջարկում եմ, որ դեմ դիմաց նստենք, բոլորի առջև բանավիճենք իրար հայաց կիսելով և թող ժողովուրդը որոշի, թե որ ուղությամբ պիտի ընդրի փետրվար 18-ին։ Գտա, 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 գ